Սիվիլնետը շարունակում է հետևել իրադարձություններին Արցախից, ինչպես գիտեք, 3 ամբողջ օրը շփման գծի երկայնքով տեղի են ունեցել Աստորեն ռազմական գործողություններ 94 թվականից ի վեր ամենաինտենսիվը եւ ամենամեծ մարդկային կորուստներով ընդ որում երկու կողմից էլ մենք գիտենք որ պաշտոնական տվյալներով այսօր խոսվում է հայկական կողմից 18 զոհի եւ 10-նյակ վիրավորների մասին Արցախում տիրող 3-3-վա ստեղծված իրավիճակի եւ ընդհանրապես կատարվողի մասին մենք այժմ զրուցել ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նախկին փոխարտգործնախարար դիվանագետ եւ անվտանգության հարցերով զբաղվող արցախցի մասնագետ Մասիս Մայիլյանի հետ։ Պարոն Մայիլյան, արդեն 1 օրից ավելի անցել երեկվա միջադեպից, եթե մենք ամփոփելու լինենք այս 24-25 30 ժամվա ընթացքում թե ինչ տեղի ունեցավ շփման գծի ամբողջ երկարությամբ ինչ կարող ենք ասել ինչ տեղի ունեցավ բացի այն որ ասում ենք որ 94 թվականից ամենամեծ բա ամենալայնածավալներ ամենամարդկային ամենամեծ կորուստները որ նաև հայկական կողմից պաշտոնական ինչ կարող ենք ասել այս մասին ինչ տեղի ունեցավ երեք Եթե զուտ քաղաքական իմաստով խոսալու լինենք ասենք քաղաքական գնահատական փորձենք տալ Այո, լայնածավալներ, բայց սա նույն Ադրբեջանի քաղաքականության շարունակությունն է, բայց ավելի մեծ մասշտաբներով, ավելի լայնածավալ, այսպես ասենք, բազմից խոսել ենք դրա մասին, որ Ադրբեջանը կիրառում է, որդեգրել է այսպես կոչված ռազմական դիվանագիտությունը, փորձում է նման ճնշումներով առաջի գծում ինչ որ օգուտներ գործել հայկական կողմերից, ստիպել որ հայկական կողմերը Արցախը եւ Հայաստանի Հանրապետությունը գնան ինչ որ զիջումների միակողմանի, ինչպես նաեւ միջազգային հանրության վրա է նման քայլերով ճնշում փորձում գործել, բայց դա չի հաջողվում հայտնի պատճառներով, գիտեք ոչ Արցախը, ոչ Հայաստանը որևէ զիջման չեն գնացել այս վերջի տարիների ընթացքում, միջազգային հանրությունն էլ իր կողմից այնպիսի նախաձեռնություններով է հանդես գալի, հատկապես ամերիկյան կողմը, այս վերջի ամիսներին, այդ նաև ԵԱԿ-ի Մինսկի խումբը, այդ վերահսկողության մեխանիզմների ստեղծումը եւ այլն, որը Ադրբեջանի համար անընդունելի է, այսինքն այդ երկիրը իր քաղաքականության մտել է մի փակուղու մեջ եւ դուրս գալու համար իրենք փորձում են ոչ թե ելքեր որոնել եւ ինչ որ կառուցողական ձևով հարցերը լուծել, իրենք փորձում են ավելացնել այդ լարվածության աստիճանը, ավելի բարձրացնել եւ ճնշումը ավելացնել։ Մյուս կողմից տեսանք, որ մեր պետական մարմինները, մեր պետական ինստիտուտները, մեր բանակը շատ լավ գործեցին, կարողացան կանխել այդ բոլոր ոտնձգությունները մեծ հարված հասցրեցին հակառակորդ կողմին եւ երևի դա է ճանապարհը որ այնպիսի քայլեր ձեռնարկել անհամաչափ նաեւ երբ դրա կարեւորությունը կա նաեւ քաղաքական դաշտում քայլեր պետք է ձեռնարկվեն եւ արդեն Հայաստանի Հանրապետության նախագահը ակնարկել է անվտանգության խորհրդի նիստի հետ բացման իր խոսքում որ Ադրբեջանը պետք է հասկանա, որ ամեն իր քայլ, ամեն մին փորձ լարվածություն ստեղծել եւ գնալ այդ ճանապարհով ավելի շատ վնաս է բերելու առաջի հերթին Ադրբեջանին եւ պաշտոնական Բաքվին։ Այս դեպքում երևի մենք կարողանանք նաեւ այդ միջազգային նախաձեռնությունների հետ միասին կայունացնել իրավիճակը, որովհետեւ հիմա հիմնական խնդիրը ոչ թե Արցախի խնդրի կարգավորումն է, դա բոլորը հասկանում են, որ շատ դժվար խնդիր է եւ նման պայմաններում, նման ուժերի դասավորվածության պայմաններում դժվար հասանելի նպատակ է, բայց ինչը հասանելի է, դա այն է, որ ունենալ կայուն իրավիճակ եւ ժողովուրդները նորմալ զարգանան իրենց հողերում, իրենց հանրապետություններում։ Պարոն Մայիլյան, սա այն դեպքերից էր, երբ որ զարմանալիորեն գուցե Sa în depceriț, Barul Mailan sa în depceriț e por pastoren aracin ancam Ադրբեջանը ստադրանքների չդիմեց, ստադրանքների չդիմել նաև Տավուշի մարզում, ինչով սա կարող եք բացատրել այս մարտավարությունը։ Ամիսներ առաջ, ընդհանրապես վերջին տարիներին երկու ուղղությամբ էլ հարվածում էր, որտեղ Տավուշը ավելի խոցելի է, ավելի շատ բնակավայրեր կան։ Այս դեպքում նման քայլի չգնաց։ Ինչի մասին է սա խոսում։ Սա խոսում է, որ իրոք իրենց այս գործողությունը իրոք ձախողված գործողություն էր, ոչ խելացի մշակված, թե այնուամենայնիվ այլ բան կա, որ Տավուշը առանձնացվեց այս ամենից, այսինքն Հայաստանի Հանրապետությունը առանձնացվեց։ Ու կարծում եմ այն ժամանակ իրենք փորձում էին հարված հարցնել նաև խաղաղ բնակչությանը եւ ավելի մոտ տեղակայված են կամ գտնվում են Հայաստանի Հանրապետության Տավուշի շրջանի բնակավայրերը։ Արցախի Հանրապետությունում, ինչպես գիտեք, պատերազմի հետևանքով մենք առաջ են գնացել եւ մեր բնակավայրերը խորքում են գտնում հիմնականում, բայց այս անգամ իրենք օգտագործել են իհարկե ուժ են կիրառել եւ հետակոծել են նաեւ խաղաղ բնակչությունը, Արցախի բնակավայրերը, Թալիշը օրինակ, Մանդաղիսը, Մարտունու, Սամարտակերտի եւ այլը, բայց արդեն օգտագործելով ավելի ուժեղ զենք, նոր տեսակի զենքեր, քանի որ այդ նոր տեսակի զենքերի համար արդեն Արցախի բնակավայրներն են հասանելի, իսկ ում է կարող դրա մեջ լինի պատճառը, կարող է սխալվում են, բայց իրենք իրենց նպատակին այս առումով հասել են, որովհետև իրենք խոցել են կամ հրետակոծել են ոչ միայն առաջնագիծը, ռազմական ինչ որ օբյեկտներ, այլ նաև խաղաղ բնակավայրեր, Արցախի Հանրապետությունը։ Պարոն Մայիլյան, այս պայմաններում եւ փաստորեն պատերազմից շատ մոտ է թվում է, կողմերը շատ մոտ են, այս պայմաններում ինչպիսի դիվանագիտություն պետք է մշակել, թե դիվանագիտության տեղը չէ այլևս, ինչ պետք է անի Հայաստանը, Արցախը, միջազգային հանրությունը, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, այս պայմանները, որտեղ պետք է հավանաբար հետքայլ կատարել, շունչ քաշել հասկանալու համար, թե ինչ են անում, ինչ դիվանագիտություն պետք է կիրառել։ Ինձ թվում է եւ մեր զինուժը պետք է օգտագործվի, որը օգտագործում է եւ բավականին լավ, եւ նաեւ դիվանագիտությունը, այսինքն պետությունը երկու իր գործիքներով, հիմնական գործիքներով պետք է աշխատի, որ հասնի ուզած նպատակին։ Ու քայլերից մեկի մասին մենք խոսեցինք, այդ օրինակ պայմանագիրը, որ պետք է ստորագրվի Արցախի եւ Հայաստանի միջեւ փոխօգնության ռազմական ոլորտում եւ այլ։ Դա շատ կարեւոր է։ Դրա մասին ես էլ եմ շատ խոսել ժամանակին, կարեւորության մասին, որ նման իրավական բազա պետք է մեր երկու հայկական պետությունների համար, բայց դա ես դիտարկում եմ որպես առաջի քայլ, որ օրինակ Հայաստանի Հանրապետությունը ճանաչի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը։ Կարծում եք սա ճիշտ պահն է ճանաչման համար։ Ճանաչման համար իմ կարծիքով դեռ երևի մենք նաեւ ուշացել ենք, բայց որպես մինիմալ, այսպես նվազագույն քայլ այդ պայմանագրի ստորագրումը պիտի լինի, հաջորդ քայլը պիտի լինի ճանաչումը, եթե Ադրբեջանը նորից փորձի նմանատիպ սադրանքների գնալ, ճիշտ է Հայաստանի Հանրապետության իշխանությունների քաղաքականությունը կայանում է նրա մեջ, որ իրենք նաև հայտարարել են, որ կճանաչեն Արցախի Հանրապետությունը միայն այն դեպքում, երբ Ադրբեջանը պատերազմ սկսի այս տարածաշրջանում։ Բայց որպես առաջի քայլ, ինձ թվում է այս քայլը, դիվանագիտական քայլը ընդունելի է։ Նաև մենք տեսանք, որ գրեթե բոլոր միջազգային կառույցները կամ ներկայացուցիչները արձագանքեցին շատ արագ եւ նաեւ նախագահները, ասենք Հոլանդը, Պուտինը, Ամերիկայի Միացյալ Նահանգների կողմից պետքարտուղարը եւ այլն, եւ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի քարտուղարը եւ այլն, այսինքն տարբեր կառույցների ԵԱԿ-ը եւ այլն արձագանքել են։ Մենք պետք է նաեւ կարողանանք այս Այս հայտարարությունը ես գնահատում եմ նաև որպես արտաքին ճնշում կողմերի վրա, ճիշտ է, էլի անհասցեն, բայց այնուամենայնիվ ճնշման ձև է, որ միջազգային հանրությունը դրանով ցույց է տալի, որ շահագրգռված չէ այստեղ որևէ պատերազմական իրավիճակ ստեղծելու հարցով եւ այս ամենը նաև կան կոնկրետ նախաձեռնություններ, այդ Ռոյսի Էնգելի նախաձեռնությունը կա, կան նաև Ադրբեջանի իշխանությունների հանդեպ այդ պատժամիջոցների կիրառման նախաձեռնությունը, որը Սենատում ներկայացված եւ այլն, այսինքն այս մեխանիզմները պետք է ավելի ընդունումը, այս մեխանիզմների պետք է ավելի արագացնեն որոշումները, որ կարողանան կայունացնել իրավիճակը։ Եվ վերջին հարցը մենք խոսեցինք հայտարարությունների մասին, որոնք ճիշտ է անհասցեին, բայց բավականին բարձր մակարդակով են, եւ ես չեմ հիշում վերջի անգամ երբ է այսքան շատ պետությունների առաջնորդներ, միջազգային կառույցներ, այս հայտարարությունների մեջ մեկը կար, որը ակնհայտորեն չէր տեղավորվում դրամավարության մեջ, դա թուրքական կողմի արձագանքն էր նախագահի, վարչապետի, հատկապես նրանց արտաքին քաղաքականության, եւ նաեւ մենք հասկանում ենք, որ սա Թուրքիան է եւ Ադրբեջանի դաշնակից, ավելի քան դաշնակից պետությունը, դեռ հայտարարության մեջ խոսք է գնում շնորհավորանքի մասին, որ շնորհավորում է Ալիևին, կապված ինչ-որ տարածքներ, վերցնելու հետ կապված, ինչ կարող ենք մենք ասել, կա նման բան, թե չունենք տեղեկատվություն։ Կարող ենք ասել, որ տեղի ունեցել ստատուս քվոյի փոփոխություն կամ դիրքային ինչ որ բան, թե չունենք նման տեղեկատվություն։ Այն տեղեկատվությունը ինչ ունենք, խոսում են նրա մասին, որ որևէ փոփոխություն չի եղել։ Կամ եթե ինչ որ դիրքեր զիջվել է, դա արվել է կանխամտածված, ստեղծելով մի իրավիճակ, որ այդ դիվերսանտները մտնեն խորք եւ այնտեղ մեր ուժերի կողմից ոչնչացնել։ Մարտավարական տրամաբանությունից ելնելով ծուղակ է ստեղծվել եւ այդ դիվերսիոն խումբը ադրբեջանական մտել է այդ ծուղակը եւ այնտեղ ոչնչացվել է մեր ուժերի կողմից եւ պաշտպանության մեր բանակի տվյալներով մոտ 30 զինծառայող ադրբեջանական դիվերսանտներ այդտեղ ոչնչացվել են։ Սա լուրջ հաջողություն է մեր բանակի կողմից եւ նմանատիպ զիջումներ այսպես ճակերտավոր կարող է տեղի ունեցել, բայց չեմ կարծում, որ սահմանի ինչ որ լուրջ տեղաշարժ է եղել կամ ինչ որ բան։ Ինձ թվում է ադրբեջանական ռոպագանդայի ես նա երեք ամբողջ օրը իհարկե հետևում ենք իրավիճակին, նաև օգտվում էին նաև ադրբեջանական լրատվամիջոցներից որպես աղբյուր, իհարկե չտարածելով եւ այլն, բայց պատկերը հասկանալու համար եւ այնտեղ այդ գիծը գնում էր իրենց ինֆորմացիոն գիծը, որ հաղթել են, չգիտեմ ինչ որ բարձունքներ են վերցրել, ռազմավարական եւ այլն եւ այլն։ Դա ինձ թվում է ոչ թե ծում է, ես համոզված եմ, որ դա սուտ լուրեր են եւ նաեւ երևի նմանատիպ հաղորդագրությունների հետևանք է, որ Էրդողանի թվացել է, թե Ադրբեջանը ինչ որ հաջողություններ է ունեցել։ Իսկ թվում է Ադրբեջանը թե մարդկային կորուստների առումով, թե զինտեխնիկայի, թե այդ ուղղաթիռների կորզանման հետ կապված, իրենք բավականին մեծ կորուստներ են տարել եւ միանշանակ դա մեր բանակի հաջողությունն է եւ իմ կարծիքով այդ հաջողությունը պետք է հող ստեղծի, որ Ադրբեջանը երկար ժամանակ մոռանա որևէ ուժային ձևով խոսել Արցախի կամ Հայաստանի հետ։